Հաջորդ դատական ֆոկուսին նորից մեկ անգամ ճշտել
benar-benar bisa paling masih berjalan di dalam hal kegiatan yang tidak dari semua partai itu. Şahar merkez muhanda yaşadık. Aynı zamanda bu tanelerle bu yes bilgisayar için. Bir tane araç ilerle. Bu hamuzma
tam vyhážou lidi na Otáva, o kterém byli výroky. Motivovat ti azerčná odbána dělba. Պարզապես ես ասեմ, որ Եվրոպայի խորհրդում նախագահով երկրում արկա է պահպանդակը։ Եվ ես դապարտությամբ ես ցանկանում եմ ներկայացնել միջնորդություն Իգրան Առաքելյանի նկատմամբ կալանավորումը որպես պահպանման ուժերից անձնական երաշխավորության փոխարինելու վերաբերյալ ես այժմ կհրապարակեմ հանրության մեջ քաղաքային մեծ հեղինակություն բարելով այն անձանց ցանկը, ովքեր դիմել են Հայաստանի Հանրապետության վերակնիչ քրեական կառավարանին, քննարկելով, որպեսզի դատարանը կառավարվի փոխարինելու երաշխավորության, կներկայացնեմ այդ անձանց կողմից ստորագրված համապատասխան հայտարարությունները եւ մտնում խաղանալու փոխարինել անձնական երաշխավորություն։ Ես ասեմ ցանկը հրապարակել, որ նշանակման միջոցով հանդեսին եկել, քանի գարման շուրջ հարյուր տասը անձ։ Ուրեմն հանրությանը հայտնի անձից, որոնք ներկայացնում են Հայաստանի Հանրապետության հասարակական, քաղաքական, մշակութային ոլորտները, հայտնի քաղաքական գործիչները, պետական գործիչները, արվեստագետները, այնքան դերասաններ, ռեժիսորներ, լրագրողներ, աշխատողներ, Լևոն Զուրաբյան, ազգային ժողովի պատգամավոր, Հովհաննես Հազոյան, դերասան, Դավիթ Համալյան, երգահան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Էլինար Վարդանյան, ազգային ժողովի պատգամավոր, Վահե Հովհաննեսյան, ազգային ժողովի պատգամավոր, Նաիրա Զորաբյան, ազգային ժողովի պատգամավոր, Էդմոն Մարտյան, ազգային ժողովի պատգամավոր, Ստեփան Մարկարյան, ազգային ժողովի պատգամավոր, Գայանե Համարտյան, լրագրող, Աննա Թումասյան, լրագրող, Լիա Թահմասյան, լրագրող, Կարեն Վարդանյան, լրագրող, Վարուժան Բաբաջանյան, Լուրեր Քոմ, Պայքի Խմբագիր, Վիլյամ Պողոսյան, գրող, Վան Արյան, հրատարակության հիմնադիր, Հայկ Մարության, դերասան, պրոդյուսեր, Ժողեր Մարտիրոսյան, ժողովի իշխանություն, օրաթերթի գլխավոր խմբագիր, Մհեր Գալեչյան, ժողովի իշխանություն, օրաթերթի տնօրեն, Արմինե Օհանյան, հրապարակ, օրաթերթի գլխավոր խմբագիր, Արմեն Շեփոյան, գրող, Ստեփան Մինասյան, ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի ժողովրդական կուսակցության քարտուղար, Դավիթ Մաթեոսյան, ռեժիսոր, Արա Ջավարյան, ռեժիսոր, Լիզա Ջավարյան, հրապարակական ռեժիսոր, Նիկոլ Նազարյան, ռեժիսոր, 2011 թվականի հրցանակակիր, Մամուլակյան, Լիլիթ Գալստյան, ազգային ժողովրդական պատգամավոր, Լիլիթ Բրեյան, երկրային ղեկավար, Սյունեն Երգազարյան, ղեկավարիչ, Սոն Այվազյան, Transparency International հակագործություն կենտրոնի փոխնորոշ, Իմե Այլինյան, Transparency International հակագործություն կենտրոնի անդամ, արտիստի պրոդյուսեր, ռեժիսոր, Նիկոլ Պաշինյան, ազգային ժողովի պատգամավոր, Երվան Վանարյան, ռեժիսոր, Մարտին Ասկանյան, ինժեներ, Մայակ Պետրոսյան, լրագրող, Վարդան Գրիգորյան, Կանոն Արտադրության հասարակական ազգագրության նախագահ, Իլյան Բալտասարյան, գեղարվեստական նկարիչների ուսանողական, Լևոն Քանդուսյան, լրագրող, Արմինե Գեղանյան, խմբագիր լրագրող, Ժիլյակ Սեֆիլյան, Քիչիի առանձնակի ուղարտակի հրահանգատար, Ալեք Եմիկոմյան, նախապողոտարանի ներկայացուցիչ, Գարեգի Չուկասյան, Իրան Խզմալյան, ռեժիսոր, Հովհաննես Թեք Երուսիան արձակագիր, Արմեն Մարտիրոսյան հրատարակիչ, Ստեփան Մինասյան ազգային ժողովի անդամ պատգամավոր, Վահեր Արշակյան լրագրող, Արուսյակ Ջուրհակյան իրավագետ, Ոսկե ազատության պաշտպանության խմբի, Ռաֆայել Քեյմուրազյան ֆիզմատ գիտությունների տեխնատիկ, Վահան Խաչատուր ճարտարապետ, Ասմիկ Յոզարյան լրագրող, Արամ Արությունյան, Ասիկ Օսեր Էյան,
մեգապոլիսային բայց կոչվում։ Նանի ասացնում էր Թովանի քաղաքացիան դրա Թովանի Սարդարյան արտիստաբան, Գրիգորի Նավասարդյան Երևան պետական բժշկական համալսարանի պրոֆեսոր։ 25 թվական արտասահմանում Երևանի հանրային քաղաքական բաժնի Գարի Սարդարյան ազգանունով ծառայության նախագահ Վարդանը քրչեն դաշնակահարույցի երկչուհի, Ալիս Բուժանը երկչուհի, Անուշ Բարասյանը դաշնակահարույցի, Ռոզա Մարտիրոսյան գրոհրատարական պրոֆեսոր, Նատալիա Մարտիրոսյան ֆիզիկան քաղաքացի ֆինանսական հիմնական կոմիտեի ազգային բազմակետության նախագահ, Սամսոն Խաչատրյան, Վրոնսկա Մարտին, ԽՍՀՄ Եվրոպայի բազմակետի ղեկավար, Սեգա Մեսրոպյան գերմանական քաղաքացի ուսուցիչ, Յուրասիմ Դարի Հովանեսյան բանասիրական գիտությունների գիտնացող, Հովանես Հովանեսյան պատմական գիտությունների գիտնացող, Էրիկ Բաղդասարյան հետաքննումով գրագրողներ հասարակական գիտության նախագահ, Պետրոս Ղազարյան լրագրող, Եվիշե Պետրոսյան երաժիշտ արձական ստուդիա, Արայիկ Մանուցյան գործարար, Անահիտ Մեսրոպյան, թարգմանիչ, Երևանի պետական համալսարանի դասախոս, Արամ Մեդրոյան, քաղաքագետ, Աննա Արտաշյան, հայկական ժողովրդական գրադարանի գլխավոր նախագահ, Վահագն Հովհաննիսյան, հայկական ժողովրդական գրադարանի գլխավոր, Իրան Արտաշյան, ծախսերի բարձրագույն ղեկավարի նախագահ, Զոհիա Թադևոսյան, հասարակության գործընկեր, Եսրով պարակելան Մանուկ Սուկյասյան պարակելություն ուսարության ապողության ապանդեր, Արամ Աստարյան միջմիակ նախագետով, Բաչկ Չարյան ռեժիսոր պարակելություն, Արամ Աբրահամյան Արամի Թերքի նախագահ, Լևոն Բարսեղյան Գյումրի ասպարեզագրի նախագահ, Լևոն Մուտաֆյան Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակարի գործիչ, արվեստաբանության դոկտոր Հիլա Սայքսյան ազգային ժողովի պաշտոնատոր, Աշոտ Ադամյան, Կարմեն Ուրիկյան հանրապետ, Կարմեն Քոչարյան հանրապետ, Վահան Վարդախեցյան հանրապետական ծննդական բաժանի ղեկավարիչ, Հովի Դասերյան փաստաբան, Վարդան Հարությունյան իրավաբաշխման, Կապետ Վարդախեցյան լրագրող, Թադուի Ակոյան լրագրող, Էսրոս Հարությունյան արձակագիր լրագրող, Մեդիա Նարին Ինգլիթյան լրագրող, Քրիստինե Հարությունյան, Իրուեյան Կայքի նկարիչ, Արսեն Գրիգորյան դերասան երգիչ, Խաչատուր Պրոկոպելյան ազգային ժողովի պարտականավոր, Արման Բաբաջանյան ժամանակ պետական նկարիչ, Ալեն Սիմոնյան Արարատ ամսագրի խմբարի, Գրիգ Թադևոսյան լրագրող, Ստատիկ Սեմյանյան Ավազյան ժողովի
Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության մեզ գետի 102, 3 հավ 30, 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 3